Ֆորտունալորում արձայն հերոստանգերության եթերում բաց սենյակը սիրով բացում է իր դռները ու ասում բարի լույս, իդեպ ձեզ շատ էի կարոտել։ Բարձր տրամադրությունը հաճելի ժամանց մեր ընկերակցությամբ Թաթուլ։ Մենք էլ քեզ էինք կարոտել, Էռնա ջան, շատ եւ շատ հաճելի է, որ դու նորից մեզ հետ ես։ Ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մեր գործընկերուհին արդեն տեսեք տևական ժամանակից հետո նորից միացել է մեզ։ Հուսանք ինչ որ չափով կփորձենք ձեր տրամադրությունը բարձրացնել եւ այնպես անել, որ հետաքրքրական լինի։ Եվ իհարկե նաեւ ովքեր գտնվում են լորվա տարածաշրջանից դուրս, ապա ասենք, որ կարող են մեզ հետեւել նաեւ օնլայն տարբերակով www.fortunatv.com։ Եվ գնանք առաջ, տեսնենք ինչ հետաքրքիր փաստեր, օրեր, ամսագրեր այսպես կան, որոնք պետք է ներկայացնենք մեր հեռուստատեսությունը։ Ներկայացնենք իհարկե մեծ սիրով, իդեպ այսօրը տոնական է։ Փետրվարի 19-ը նշվում է որպես գիրք նվիրելու օր, իդեպ ասեմ, որ այսօրը նաև ծնվել է մեծ Թումանյանը։ Իդեպ ինչու հենց գիրք նվիրելու օրը գրանցվեց հենց այսօր, փետրվարի 19-ին, ասեմ, որովհետև Թումանյանի ծննդյան օրը փետրվարի 7-ին է, այսինքն 5 տոմարով փետրվարի 7-ը նույն ինքը փետրվարի 19-ն է այսօրվա։ Դրա հետ կապված օրը տոնական է, գիրք նվիրեք բոլոր հարազատներին, բոլոր նրանց, ովքեր մտերիմ են, իհարկե համոզված եմ, որ դա թանկարժեք, ամենահրաշք իրն է, որը կարող է որպես պարգև մնալ ողջ կյանքի ընթացքում, որովհետև այն, ինչը կա գրքի մեջ, ոչ մի բան առավել քան խելամիտ, առավել քան գեղեցիկ չի կարող լինել։ Օրինակ ես գիրքը սիրում եմ կարդալ ոչ թե ինտերնետային տարբերակով, այլ այսպես։ Այո, ես էլ եմ սիրում, որովհետև նույնիսկ այդ գրքի հոտը կա, չէ՞, այդպիսի բան, որ գիրքը նաև հոտ ունի, չէ՞, դե ես իմ դա մի այլ տիպի այսպես զգացողություններ է հաղորդում գիրքը կարդալուց, քան էլեկտրոնային տարբերակով։ Այո, որովհետև ի տարբերություն պլանշետի գիրքը կարող ես այսպես գրքի դրած քնել, ինչպես նոր ցույց էի տալիս, իհարկե ես սիրում եմ գիրքը, գրքի հոտը, գրքի շունչը, դա այլ ցանկություն է առաջացնում, ավելին իմանալու, ավելին կարդալու, իհարկե մեծ ինքնակրթության մեջ տեղ ունի գիրքը կարդալը, ես որ կարդացեք։ Եվ զգալու, չէ՞։ Իդեպ վերջին գիրքը, իհարկե զգալու։ Վերջին գիրքը ո՞րն է, որ կարդացել ես Թաթուլ։ Ճիշտն ասած, դեռ չեմ վերջացրել, հենց հիմա էլ կարդում եմ Դրայզեր եմ կարդում։ Գիտես։ Ինձ թվում է բոլորն էլ գիտեն մաթեմատիկոսի մասին այդ գիրքը, այդ եմ կարդում։ Ճիշտն ասած, կարդացել էի, բայց մոռացել էի այդ գիրքի մասին։ Հիմա կարդում եմ, երևի այսպես պարզապես այն ժամանակ այսպես թեմատիկ է եղել, ուսանողական տանային կարդացել եմ, բայց չի հիշում։ Իդեպ Թաթուլ, մի հարց, ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, հետաքրքիր է, կա գիրք, որը տարբեր տարիքներում կարդացել ես ու հիմա է ցանկություն կա կարդալու, ու ամեն անգամ կարդալիս ինչ-որ աշխարհայացք է փոխում, ինչ-որ այլ կերպ է սկսում ընկալել, կա այդպես։ Ինչ խոսքը, լավ հարց է, եւ հիմա շատ անկեղծ կպատասխանեմ, ես չեմ սիրում, եթե ինչ-որ նույնիսկ դա ֆիլմ լինի, գիրք լինի, եթե կարդացել եմ, նորից մեկ անգամ կարդամ, բայց նա կլինում են դեպքեր, այս արդեն երկրորդն է, որ խոսում ենք ինչ-որ մի բանի մասին, որը ես գիտեմ, որ ես կարդացել եմ, բայց դրանից բան չեմ հիշում, դա նշանակում է երևի կարդացել եմ ավելի շատ վաղ տարիքում եւ մոռացել եմ դրա սյուժեի մասին, հա, կառուցվածքի մասին, եւ ցանկությունը լինում նույնիսկ մեկ անգամ ընթերցել կամ այսպես ինչ-որ վերլուծական բաներ հիշեմ, որովհետեւ կոգնի ինձ վերհիշել այդ ամենը, ինչ է կար գրքի բովանդակության մեջ։ Ինչ է քեզ տալիս գիրք կարդալ։ Մի տեսակ այնպես լարող եւ այո, պատասխանող։ Այո, պատասխանը դա լիս է, ինչ է այդ գիրքի մասին սյուժեի իմացություն։ Լուրջ ես ասում։ Առհասարակ դա լիք է։ Ամեն ինչ տալիս է։ Ինչ է տալիս, օրինակ, քեզ, եթե դու կարդում ես դիտում ո՞ս ասա մահվանպես հզոր։ Հիմա դա եմ կարդում, կարող ես կարդալ ու տեսնես, թե դա քեզ ինչ է տալիս, երբ որ մնաս այդ էմոցիաների տակ, մենք կզրուցենք։ Այո, օքեյ։ Շատ շնորհակալություն, ես տվում եմ, երբ որ վերջացնեմ այս գիրքը, անպայման գրքի օրվա հետ կապակցությամբ կարծես թե ես գիրք եմ նվեր ստանում հարգելի բարեկամներ իմ գործընկերուհի կողմից, որը ես ընդերցնեմ։ Այո, տեսեք, խոստացան եթերից Գի դե Մոպասան, ինչպես է դառնալ։ Մահապես հզոր։ Ահա, ես այդ գիրքը արդեն ունեմ նաև իմ գրադարանում, շնորհակալություն, տեսնեմ ինչ գիրք ես չեմ կարդում, բանակ եմ նվիրեմ քեզ։ Ասենք առաջ, հարգելի հեռուստատեսողներ, եւ գրքի օրվա հետ կապված, ինձ թվում է, մենք հայերս շատ հարուստ ենք մեր գրականագետներով, արձակագրերով, բանաստեղծներով, բայց նաեւ հարուստ ենք այն մարդկանցով, ովքեր այս անգերը նշված բոլորը իրենք ունեն հենց մեկ մարդու մեջ, դրանցից է նաեւ հայ մեծ բանաստեղծ, ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանը, որը ինձ թվում է ուրույն տեղ ունի մեր հայ գրականության եւ պատմամշակութային այսպես ժառանգության մեջ, որովհետեւ նա
ոչ միայն բանաստեղծ էր, ոչ միայն արձակագիր էր, մի խոսքով նա բոլոր, այսպես կարելի է ասել, հասարակական գործիչ, մի շարք բալադներ, էպոսների ստեղծող, իսկ էպոսները հարգելի բարեկամներ, ավելի շատ կարելի ասել Հովհաննես Թումանյանին, մեր գրականագետները նշանավորում են հենց հայկական էպոսի այսպես միջոցով Սասունցի Դավթի, որը նա գրել է 1902 թվականին, եւ մի շարք ժողովրդական հեքիաթներ, որոնք մոռացված են եղել, վերցրել, նորից գրի արել, իհարկե իր ուրույն ոճով, դրանցից են ինձ թվում է Շունն ու Կատուն, Կիկոսի Մահը, Քաջնազարը եւ նմանատիպ այլ հեքիաթներ, եւ իհարկե նաեւ ժողովրդական ավանդույթներ եւ իրական, կարելի ասել, պատմություններ, իրական հիմք ունեցող վեպեր եւ պոեմներ, որոնցից են Մարոն, Լորեցի Սաքոն, Անուշը, որը Անուշն էլ վերջում գիտենք, որ նաեւ դարձել է օպերա։ Իհարկե, իդեպ Թումանյանի հետ կապված կարող ենք ասել, որ յուրաքանչյուր տարի իսկապես իշ Թումանյանն ունի, որ աշխարհում ունեմ շատ բան, միտք եմ անում, էս թե այն։ Մեջտեղ կանգնած միտք եմ անում, չեմ հասկանում, էս թե այն։ Աստված ինքն էլ տարակուսած չի իմանում, ի՞նչ անի, տանի, թողնի, ո՞րն է բարին, ո՞ր սահմանում, էս թե այն։ Այժմ երաժշտական դաթարների եթերում։ Բարեկամներ, բացենյակը սիրով շարունակում էր եթերային ընթացքը, այժմ արդեն ժամանակն է, որպեսզի անդրադառնանք այն գրադարաններին, որոնք ամենաաշխարհահռչակն են, գրադարաններ, որոնց մասին գրեթե բոլոր սպոսաշրջիկները տեղյակ են, որոնք տեղ են զբաղեցնում գրեթե տասնյակի մեջ և շատ հետաքրքիր են, դրանցից առաջինը կներկայացնի իմ շատ սիրելի գործընկերը, խնդրեմ։ Շնորհակալություն իմ շատ գործընկերի։ Շատ խնդրեմ։ Եվ առաջինը, որ կներկայացնեմ, այս գրախանութը գտնվում է Լոնդոնում, կոչվում է Black Dog Books, հանդիպում է այսպես, այստեղ կարելի ասել, որ ոչ միայն պարզապես գրքեր կարելի է այնտեղ գտնել, այլ արվեստի գլուխ գործոց է, եւ այնտեղ կարելի է գտնել պատմության այսպես դարերից եկող գրքեր, եւ կա հետաքրքիր մի լեգենդ այս գրախանութի հետ կապված, ասում են, որ այստեղ մի մարդ է եղել, ով երկար տարիներ շարունակ ապրել այնտեղ եւ աշխատել, եւ ասում են, որ այնտեղ շրջում է նրա ոգին, ում անունն է William Williams, հա, այդ թագավորներից մեկն էր։ Թագավորներից մեկն էր։ Հիմա անդրադառնանք հաջորդ։ Այի գրքավաճառ էր պարզապես, որ ով սիրում էր գրքերը վաճառել եւ մահացել է երեւի, այո, եւ նա այդ նրավոքին այնտեղ շրջում է։ Լավ, թող քո ասածով լինի, այսօր շատ բարի եմ զգում, ես հաճո։ Գնանք առաջ։ Իդեպ հաջորդ գրադարանը շատ հետաքրքիր է, ասեմ, այն գտնվում է Ուկրաինայում։ Ինչ գրադարանի մասին է խոսքը։ Կա՞ չես պիսի արտահայտություն, երբ դու չես գնում Մուհամեդի մոտ։ Մուհամեդն է գալիս Սարի մոտ, ինչ որ այդպիսի արտահայտություն եմ հիշում, դրա նման հետաքրքիր գրադարան է, ասեմ, եթե դու չես գնում այնտեղ ընթերցելու, ապա ինքը հատուկ մեխանիկական կառուցվածք ունի, ինքն է տեղափոխվում քեզ մոտ, որպեսզի դու անպայման ընթերցես, շատ հետաքրքիր է, չէ, այնպես դու տանն ես լինում եւ նա գալիս է քո մոտ, դե հա, երևի թե այդպիսի ինչ որ բան, որովհետեւ ասում են, որ եթե դու չես գնում գրախանութ, ապա ցանկության դեպքում զանգանում ես գրախանութը, գալիս է դեպի քո տան առջև կամ այնտեղ, որտեղ դու կանգնած ես, ինքը այսպես պատտվում է, ինքը ընտրում ես գիրքը, նստում ես հարմարտեղ, տեղավորվում ես գիտություն։ Ստում է դա հատուկ է բոլոր այն անգյալ մարդկանց, ովքեր պարզապես անգյալ բառը շատ եմ սիրում։ Գնալ եւ երրորդը հարգելի բարեկամներ, With Python Books գրախանութը գտնվում է Նյու Յորքում, այստեղ տիրում է հնամաշ գրքերի հոտին միախառնված նաեւ սիգարի բույրը, եւ այստեղ արկային ինչպես նոր բուկիստական, այնպես էլ այսպես հին, շատ հին գրքեր։ Գնում եք Նյու Յորք եւ գնում եք այս գրախանութը եւ ընտրում եք ձեր ամենասիրած գիրքը եւ գալիս եք, բերում եք, նվիրում եք ձեր հարազատներից մեկին։ Թաթուլ, հետաքրքիր է, սիգարի հոտը ինչ կապ ուներ գրախանութի հետ ըստ քեզ։ Երևի շատ են մարդիկ եղել, ովքեր ընթերցասրահներում նաև ընթերցել են, նաև այո, այնտեղ ծխախոտ են օգտագործել, չէ՞, դե կան մարդիկ, ովքեր սիրում են ծխել, եւ հատկապես սիգար։ Այո, սիգար, բայց նաև ինձ թվում է, քանի որ սիգարն էլ ունի, չէ՞, այսպես կարելի ասել երկուսի մի քիչ հումքը նման է, չէ՞, թղթի հումքին, երևի որ բարվի այդպես, մի խոսքով, չգիտեմ, կամ պարզապես հիմա երևի այսպես անկապ բաներ եմ ասում, բայց պարզապես իմ երևակայության մեջ եմ։ Որպեսզի չասես, ես սիրով շարունակեմ եթերային ընթացքը, իդեպ հաջորդ գրախանութը, որի մասին հիմա պիտի սիրով խոսեմ, գտնվում է Փարիզում, կոչվում է Shakespeare and Company։ Իդեպ ինչ է այստեղ ներառված, բոլոր Shakespeare-ի գրքերը, այո, կոմպանիաները, գրքերը, կարող եք սիրով ընթերցել, հետաքրքիրն այն է, որ այս
գրադարանում ոչ մի դիրք չի վաճառվում, ու նաև թույլ չեն տալիս, որպեսզի դու վերցնես, ստանես օրինակ տանը կարդաս եւ ետ բերես։ Այստեղ գոյություն ունի գրադարան, որը գտնում է հենց երկրորդ հարկում, այդտեղ շատ գեղեցիկ ընթերցասրահ կա, շատ տրամադրող գույների առումով նաև հաճելի, կարող ես բարձրանալ վերին հարկ, նստել եւ իհարկե կարդալ այնքան, ինչքան սիրտդ ուզում է։ Մինչև գիշերվա ժամը 12-ը։ Գուցե նաև 2-ը։ Համոզեցի։ Չէ, չի գիտեմ, ճիշտ նա 2-ը բերեք, չգնանք կարթանք, այո։ Չէ։ Այլ առաջարկենք, ինձ թվում է վարսահարդարական։ Որը հասած վնաս չէ։ Չէ, մի քիչ վնաս է մազերին իհարկե, երևի թե ամեն անգամ ինչ որ բաներ չի հասկանա տղաները, ես թվում է աղջիկներն ավելի։ Չէ, ինչու՞ ուրախ շատ գեղեցիկ բիգուդի կլինի քո մազերը դատում։ Այո, շնորհակալություն, մենք հիմա կփորձենք, ինչ տեսնենք թե ինչ առաջարկում ռեժիսորը։ Վարսահարդարական հնարքներ։ Գնաց։ Քանի որ խոսում ենք իհարկե ամենահետաքրքիր գրադարաններից, շարունակենք։ Ցանկը շատ հետաքրքիր է, որ Հռոմում այլ կերպ չեր էլ կարող լինել գրախանութ, որը հիշեցնում է նորավոչ հագուստի խանութի։ Այսինքն մտնում ես այսպես առաջին հայացքից, որ նորավոչ խանութի սրահ է պատկերացնում, մտնում ես, որ ինչ որ նոր զգեստ գնես քեզ համար, մեկ է մտնում ես, տեսնում ես, որ դու որտեղ ես, գրախանութում, ու արդեն քանի որ մտել ես, էլ չես ուզում դուրս գալ ու ուզում ես ինչ որ գիրք ընթերցել։ Շատ ճիշտ են մշակել հռոմեացիները, իհարկե հրաշալի գրադարան ունեն, շատ գեղեցիկ, նորավոչ եւ իհարկե նմանը չունեցող։ Կարդացեք։ Շատ լավ։ Իսկ Բրյուսելում, հարգելի բարեկամներ, կա Book and Cook գրախանութ, որը ավելի շատ, այսպես կարելի ասել, ոչ թե վաճառում են հիմնականում խորհրական գրքեր, այլ վաճառում են գրքեր տարբեր բնագավառներից եւ ժանրերից, եւ ինչն է այստեղ ավելի շատ գրք առնողներին ավելի շատ գրք գրավում, այո, դա առաստաղն է, որը պատրաստված է բոլորը բացառապես գրքերից, եւ ասում են այն մարդիկ, ովքեր աշխատում են այդտեղ, որովհետեւ այնտեղ նաեւ այսպես սրճարան է, որտեղ դու կարող ես պատվիրել ինչ որ մի բան գիրք ընթերցելու ժամանակ, ասում են, որ գիրք գնելու մենյուից ոչ մի հատ այն գիրքը գտակ ձախից երրորդ, դա դեկորացիա չեն կարող վերցնել, բայց կա նաև գրքի մենյու, որը դրա հետ մատուցում են ինչ պետք է պատվիրես, որպեսզի խմես կամ ուտես, նաև կարող ես պատվիրել գիրք, եւ ասում են, որ գրքի մենյուից օգտվողներն ավելի շատ են, քան պարզապես սրճարանից։ Շատ հետաքրքիր է։ Իդեպ հաջորդ գրախանութը, որի մասին հենց հիմա ուզում եմ խոսել, շատ հետաքրքիր է, ասեմ, որ այն գտնվում է Օհայո նահանգում, Ամերիկայի Միացյալ Նահանգների։ Իդեպ այստեղ գրքերը այնքան շատ են եղել, որ որոշել են, որ գրքերի մեծ մասը պիտի դրվի հենց դրսում, Բասոթիա երկնքի տակ։ Այսինքն, պատկերացնում ես, այնքան գիրք, որ չտեղավորվի գրախանութում, կեսը այսպես ներքև փռեն Բացօթյա երկնքի տակ, ու սա ավելի շատ հետաքրքրություն է առաջացրել հենց գնորդների մոտ, ու սկսել են ավելի շատ գնել գրքեր, ինչը նպաստել է ավելի շատ գրքի ինչին՝ վաճառքին։ Ապրես վաճառքին։ Շատ լավ։ Իսկ Մեքսիկոյում գտնվում է, հարգելի բարեկամներ, Cafebria el Pendulo գրախանութը, շատ հետաքրքիր անունով, եւ այստեղ բացառապես փիլիսոփայությունը դրված է նրա վրա, որ հաճախորդները իրենց պատկերացնեն, թե բնության մեջ են, եւ մեծ ծառ է, որի վրայից կարողանում են քաղել, այսպես գրքեր եւ ընթերցել։ Հետաքրքիր ձևով է, եւ բոլոր նրանք, ովքեր սիրում են բնության հետ միաձուլումը հարվեստի կամ գրականության հետ, կարող են գնալ այս Cafebria el Pendulo գրախանութը, որը գտնվում է Մեքսիկոյում, եւ ընթերցել այնտեղից։ Գնացեք Մեքսիկո։ Մեքսիկո։ Այո։ Հիմա ժամանակն է, որպեսզի դադար առնենք, բարեկամներ, դուք շարունակեք հետևել մեր եթերային ընթացքին։ Հիմա մեր գործընկերուհին Անին իհարկե կներկայացնի շատ հետաքրքիր տեսանյութ հատուկ ձեզ համար։ Ողջույն։ Գեղեցկուհի Սկարլետ Յոհանսոնը վստահեցնում է, որ շրջներկի փոքրիկ սրվակի մեջ թաքնված է մեծ կախարդանք։ Ընդամենը մի փոքր դետալ, վառ ներկված շուրթեր, եւ դա կարող է շրջադարձ առաջացնել ձեր անձնական կյանքում։ Եվ որպեսզի ձեր հեքիաթի կարգը չվերածվի, դդմի պետք է շուրթներ կտրելիս եւ շուրթերը ներկելիս խուսափել տարածված սխալներից։ Կարծես թե ոչ մի բարդման չկա, հանում ենք պայուսակից շրթներ կը հայլին եւ արագ-արագ կարգի վերում մեզ, բայց ոչ, եթե ուզում ենք ունենալ գեղեցիկ հմայիչ շուրթեր, ապա պետք է ավելի շատ ժամանակ տրամադրենք շուրթերի խնամքին, ինչպես նաեւ հենց շրթներ կը կսելու պրոցեսին։
սխալ համարում մեկ ոչ բավարար քանակի խոնավեցում։ Ներկայումս շրթնակների մեծ մասը պարունակում են խոնավեցնող նյութեր, եւ շրթնակները կարող են լիարժեք հանդիսանալ բալզամ շուրթերի համար, բայց ավելորդ խոնավեցումը երբեք ավելորդ չի լինում շուրթերի համար, այն էլ տարվա ցուրտ ժիղանակին, ասենք ձմռանը, կամ այնպիսի գրասենյակում աշխատողների համար, որտեղ օգտագործվում են օդը չորացնող օդափոխիչներ։ Խորհուրդ մասնագետի կողմից, շուրթերը կսելուց առաջ ձեր շուրթերին կսեք բալզամի հաստ շերտ, թողեք մի քանի րոպե, որպեսզի այն ներծծվի շուրթերի մեջ, այնուհետև անձեռոցի կույն նուրբ փոփումով մաքրեք շուրթերը և այնուհետև նոր միայն կսեք շրթներկը։ Սխալ համար 2. Պիլինգից խուսափումը։ Ոչ մի շրթնեք, որքան էլ որ այն թանկարժեք լինի, գեղեցիկ եւ հարթ չի նստի ձեր շուրթերին, եթե դրանք նախապես հարթեցված չեն եւ պարունակում են ավելորդ ճաքեր եւ չորություններ։ Ձեզ համար դարձրեք սովորույթ յուրաքանչյուր երեկո անել շուրթերի մասաժ։ Դա կարող եք անել ատամի փափուկ խոզանակով, սրբիջի խավոտ ծայրով, պիլինգի համար նախատեսված հատուկ մթերքներով։ Իսկ եթե դուք սիրում եք սեփական ձեռքերով պատրաստված խնամքի միջոցներ, ապա սառած շաքարակարած մեղրը հենց ձեզ համար է։ Նուրբ շարժումներով մերսեք շուրթերը, այնուհետև կսեք բալզամը։ Սխալ համար 3. Ոչ ճիշտ ընտրված մատիտ շրթունքների համար։ 90-ականներում, այո, շրթունքների եզերը մուկ մատիտով ընդգծելը նույնքան սովորական երևույթ էր նայվում, որքան ասենք մեծ լակապատ մազափունջերը կամ փայլփլուն լեգինսիները։ Ներկայումս ճիշտ է, այս միտումը ևս հանդիպում է հաճախ, բայց ավելի վաղ մեյքափ հնարավոր չէ պատկերացնել։ Հիշեք, եթե ընտրում եք մատիտ ձեր շրթունքների համար, ապա պետք է նկատի ունենալ եւ ընտրել միայն այս երկու ձևով մատիտներ։ Նախ եւ առաջ, ընտրում եք անգույն կամ նյութ ոճի մատիտ եւ ընդգծում եք ձեր շրթունքների եզերը, որպեսզի դրանք դառնան ավելի թմբլիկ, եւ երկրորդ, ընտրում եք մատիտ միայն շրթներկի գույնի համապատասխան, նույն գույնի մեջ հնարավոր է մի քիչ ավելի մոգ երանգի։ Եվ հիշեք, որպեսզի չսխալվեք երանգների մեջ, ավելի լավ է մատիտը եւ շրթներկը ընտրել միևնույն ապրանքանիշից, եւ իհարկե վերցրեք ձեր շրթներկը ձեզ հետ, երբ գնում եք խանութ ընտրելու նրան համապատասխան մատիտ։ Սխալ համար 4. Հիմքի բացակայություն։ Շատրեր նախընտրում են շրթներկը կսել հենց անմիջապես, այսպես ասած, մերկ շուրթերին, բայց դա սխալ է, պետք է շուրթերը շրթներկով կսելուց առաջ օգտագործել հիմք։ Դրա համար կարող են օգտագործվել ինչպես հենց շուրթերի համար նախատեսված մթերքները, այնպես էլ դեմքի համար օգտագործվող սովորական հիմքը, կրեմը, դիմափոշին կամ հենց ինքը շրթներկը։ Դրա համար պետք է շրթներկը կսել ընդամենը մի քանի շերտով։ Օրինակ, կսում ենք առաջին շերտը, թողնում ենք մի քանի րոպե, այնուհետև անձեռոցիկով նուրբ փոփվում եւ մաքրում ենք այդ շերտը, որպեսզի այն քաշի ավելորդ խոնավությունը, եւ վրայից կսում ենք շրթներկի երկրորդ շերտը։ Այսպիսով ձեր շրթներկը կդառնա նաեւ դիմակայուն եւ շուտ չմաքրվի առաջին իսկ սուրճի կամ թեյի բաժակից վերածվելով գրեթե չմաքրվող շրթներկի։ Եվ վերջում շրթներկը կսելու ճիշտ տեխնիկան։ Կարևոր չէ, դուք կսում եք շրթներկը հենց շրթներկով, վրցնով, թե նույնիսկ մատով, այն պետք է սկսել շրթունքների մեջտեղից, շուրթերի լայն հատվածից գնալով դեպի նրա ծայրերը։ Այսպիսով դուք կունենաք հավասարաչափ եւ գեղեցիկ կսված մեյքափ։ Գտեք միշտ ժամանակ, թեկուզ մի փոքր ձեր շուրթերը խնամելու, նրանց գեղեցիկ տեսք հաղորդելու համար, եւ իհարկե մի մոռացեք ժպտալու մասին։ Կհանդիպեն։ Հարգելի հեռուստատողներ, շարունակում ենք եւ այսօր արդեն տաղավարում մեր գործընկերուհի գեղեցկուհի Գայանեն է, բալետուհի կոմսոմոլուհի։ Այո։ Գայանեն է, եւ տեսնենք թե ինչ է բերել այսօր եւ ինչով է զարմացնելու մեզ։ Բայլույս այսօր գրքի գիրքն վիրելու միջազգային օրն է, քեզ ուզում ենք շնորհավորել տոնի կապակցությամբ։ Շնորհակալ եմ։ Ինչ գրքեր է սիրում կարդալ առհասարակ։ Շատ տարբեր, բայց ոչ արկածային, ճիշտ ասած չեմ կարող թաքցնել, չեմ սիրում արկածային գրքեր։ Փիլիսոփայական։ Անգամ փիլիսոփայական եմ սիրում, բայց արկածային գրքեր չեմ սիրում։ Վերջին գիրքը։ Փոքր տարիքի։ Այնպես ժպտալով եմ արկածային գրքեր չեմ սիրում, կարծես թե ասում եմ սիրում եմ, չէ՞, արկածային գրքեր։ Վերջինը Ալեքսանդրա Ռիպլի Սկարլետ։ Սկարլետ, հրաշալի։ Այո։ Եվ
փափուկ անցում ենք կատարում այսօրվա մեր հաղորդմանը եւ տեսնենք թե ինչով է այսօր եկել։ Իդեպ օպերատորը հուշում է, ասում է հարց տվեք, տեսնեմ գիտի։ Կարող է նաեւ խաղում է։ Սկարլետը։ Ովեր Սկարլետը։ Ինչի մասին է որ մենք գիտենք երևի, հա, երևի մենք գիտենք Սկարլետի մասին։ Ինչի երևի։ Բանած Սկարլետը ու Մաշակարան Սկարլետ։ Չէ, Օխարայան։ Այո, շատ։ Գնացինք առաջ եւ տեսնենք։ Գիտի։ Գիտեմ արդակ ջան, գիտեմ։ Ուրեմն սկսենք ասել, որ գենետիկորեն մարդու կյանքը մարդուն տրված է ապրելու 120 տարի, սակայն ցավոք իհարկե կյանքի ընթացքը ավելի է կարճացել եւ այդքան ագրավները չեն ապրում։ Ագրավները, բայց Գինեսի ռեկորդների գրքում գրված է, որ ամենաերկարակյաց մարդը համարվել է հենց 120 տարեկան մարդը եւ նա երևի խմում էր, ծխում էր, նախացել չասենք։ Գուցե, ես չգիտեմ ինչ էր անում, բայց փաստը մնում է փաստ, որ գենետիկորեն այդքան է տված եւ ռեկորդը այդքան սահմանվել է։ Գիտեմ։ Ահա, իսկ երիտասարդ մնալու համար ինչ կանոններ են պետք։ Փաստորեն հոգեբանները, դիետոլոգները եւ այլ մասնակիցներ, գիտնականները փաստել են, որ մի քանի կանոններ կան, ըստ որոնց կարելի է փաստորեն երիտասարդ մնալ։ Առաջինը պետք է ենթադրենք, մենք ուտում ենք 2500 կիլոկալորիա եւ դա մեզ բավարարում է, սակայն կարելի է մի փոքր քչացնել, դարձնել 2000-1500, այո, մեր սահմաններում պարզապես։ Եթե ինչպես ենք իմանալու, որ մեջ ինչքան կալորիա կա։ Յուրաքանչյուր մթերք ունի ցանկ, որ գրված է 100 գրամ մթերքում ինչքան կիլոկալորիա կա, դա ինչ-ի հաշվարկ չանեք, չուտեք հանգարվում։ Դա դու էլ կարող ես հաշվել եւ տեսնել, որ թեկուզ մոտավորապես դու կարող ես տեսնել, որ ինչքան կիլոկալորիա ես օգտագործում որվա ընթացքում, եւ դրանով իսկ կարելի է մի փոքր նվազեցնել, եթե դա իհարկե քեզ բավարարում է։ Իսկ առողջ ապրելակերպ կապ չունի դրա հետ։ Իհարկե կապ ունի, նայած թե դու ինչ մթերք ես ընտրում։ Ինիկատում եմ վազելը, մթերքի հետ ի՞նչ կապ ուներ։ Վազելը առողջ ապրելակերպը իհարկե մթերքների հետ նույնպես կապ ունի։ Ոչ միայն վազելն է առողջ ապրելակերպի մեջ մտնում։ Կարելի է այդպես մաշել այդ կիլոկալորիաները։ Այո, կարելի է։ Երկրորդ կանոնը, Միչայելո Ձեռնաճան, դրան է վերաբերում, պետք է նաև սպորտով զբաղվել։ Թեկուզ եթե մարդիկ կան, որոնք սպորտով չեն զբաղվում, կարելի է օրվա մեջ շատ քայլել։ Դրանով իսկ նրանք նպաստում են փոքրի շատ է երիտասարդ մնալուն։ Հաջորդ քայլքը հազարներողություն։ Քայլքը պիտի լինի տեմպի մեջ, թե ավելի արագ։ Վազքից փոքրինչ թույլ, բայց քայլելուց էլ մի փոքր արագ։ Համար է ուզում, որովհետև միշտ վազելով եմ անցալիս, տեսնում եմ ճիշտ է վազում, թե չէ։ Դե եթե այսպես խորանան, կարելի է ասել, եթե մենք մի փոքր արագացնում ենք մեր տեմպը քայլքի, կարելի է ավելի շատ կիլոկալորիա վառել։ Այն դեպքում, եթե մեր դու զգում ես, որ արդեն քո էներգիան գնում է, ես կարդացել եի համացանցից, որ ավելի լավ է քայլել քայլքից փոքրինչ արագ, եւ այդ դեպքում միայն կարելի է կիլոկալորիա կորցնել, հակառակ դեպքում ինչքան էլ քայլես, ոչ մի քիչ չի տալիս։ Այո, բայց նաեւ շատ քիչ կտա օգուտ, որովհետեւ ամեն դեպքում էներգիան գնում է, իսկ էներգիան գալիս է մեր կիլոկալորիաների ծախսից։ Շատ լավ։ Հաջորդը, եթե օրինակ մենք 40-նց մարդիկ ենք, կարելի է բետա-կարոտինը շատ օգտագործել, դա նույնպես օգտվում է որպես տարբեր մթերքների մեջ կան տարբեր նյութեր, օրինակ ածխային ինչ որ հանքային ջրեր, նյութեր, այո, նաև բետա-կարոտին կա, որը օգնում է օրգանիզմին թարմ եւ երիտասարդ մնալուն։ Նաև վիտամինների իհարկե նույնպես թույլ են տալիս, որպեսզի երիտասարդությունը մարդու պահպանվի։ Համաձայնում ինձ թվում է լավագույն երիտասարդ մնալու գաղտնիքը կայանում է իհարկե ձեր ժպիտի մեջ, շպտացեք հաճախ, լիարժեք, փորձեք մի կողմ դնել բոլոր տհաճությունները եւ կսկսեք ավելի թեթև ժպտալ։ Այո։ Ահա, դրա հետ նաև գուցե կապենք այն, որ գիտնականները ասում են երիտասարդ մնալու համար կարելի է նաև մի փոքր հաճախակի մեզ շռայլություններ թույլ տանք, թեկուս ուտելիքի մեջ, թեկուս ինչ որ հագուստեղենի մեջ, եթե իհարկե այն թանկարժեք է, կարելի է մի փոքր թույլ տալ եւ դրանով իսկ մեզ հաճույք պատճառել։ Այդ հաճույքից նույնպես երիտասարդությունը կարողանում է ծաղկել։ Համաձայն ենք, շնորհակալություն հետաքրքիր իհարկե ինֆորմացիա, ինչպես նաև զրույցի համար։ Քեզ մաղթում ենք հաջողություն։ Ձեզ նույնպես։ Թող որ միշտ երիտասարդ ես, ինչպեսին հիմա ես։ Ժպտա, կիլոկալորիաներ քիչ օգտագործի, թող լինի 2000-ին մոտիկ, չէ՞, այդքան էլ չկա։ Նայես տարիքին իհարկե։
սա վերցրու շատ լավ այսպես կիլոկալորիաներ է, որոնք կարող ես դու օգտագործել իհարկե եթերից հետո։ Եվ վազելով տուն կգնամ։ Շատ ճուտ ես։ Վազելով տուն կգնամ, որպեսզի ծախսվի։ Այո, անպայման։ Շնորհակալություն։ Իսկ մենք շարժվենք առաջ եւ տեսնենք թե ինչ առաջարկում է ռեժիսորը, որից հետո նորից կգնանք հաշտություն առաջարկում եւ կերկենք։ Բարեկամներ, Բացենյակը սիրով շարունակում է իր եթերային ընթացքը, այժմ արդեն բաց են Բացենյակի դռները, ու մենք սիրով հյուրընկալել ենք մեր հյուրերին, ներկայացնենք նրանց, եւ այսպես Կյոկուշին կան մարզաձև Սև գոտի 3-րդ դան, միջազգային կարգի սպորտի վարպետ, Լոռու մարզի ֆեդերացիայի նախագահ Սևակ Սերոփյանն է մեր տաղավարում, բարի լույս։ Բարի լույս։ Եվ նույն մարզաձևի Կյոկուշին կան կարատե մարզաձևի Սև գոտու տեխնացու Եվրոպայի փող չեմպիոն, Կովկասի կրկնակի չեմպիոն եւ Հայաստանի քարակի չեմպիոն Արմեն Հայրապետյանը, բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալություն հրավերությունը ներժելու համար, տրամադրությունը։ Շատ լավ։ Մենք ենք շնորհակալություն հրավերի համար եւ ուզում եմ խորին շնորհակալություն ես հայտնեմ Ֆորտունա հերոստանգելության բոլոր աշխատակազմին, հատկապես Ֆորտունա հերոստանգելության տնորեն ընկեր Արշակյանին, մեծ աջակցության համար ֆեդերացիայի շատ շնորհակալ ենք։ Իդեպ ուզում եմ ողջունել պարոն Արշակյանին, բարի լույս ձեզ, ինձ նա հիմա հետևում է մեր եթերային ընթացքին, այժմ արդեն անդրադառնանք ձերքով, այո։ Իդեպ նաև նրանց, ովքեր հենց նոր միացան մեր եթերային ընթացքին, շնորհակալություն իհարկե բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ։ Հիմա ժամանակն է, որպեսզի հաճելի զրույց վարենք ձեզ հետ միասին։ Ինչպես ընտրեցիք մարզաձևը։ Սկզբից պարապում էի շոտոկան կարատեով, մոտ 3-4 տարի զբաղում էի կարատեով, հաստատեցի Սև գոտի, դրանից հետո բանակից հետ վերադարձա ծառայությունից եւ ընտրեցի Կյոկուշին կարատեն, քանի որ ինքը շատ ուժեղ կարատե ոճը, կարելի ասել աշխարհի ամենուժեղ կարատե ոճն է, 50-ական թվականներից ճանաչել են ամենուժեղ կարատե ոճը։ Ու մինչև հիմա։ Այո, շատ լավ։ Շատ լավ, նույն հարցը երևի թե ձեզ կարող ենք տալ, ոգևորի չէ ինչն է հենց մարզաձևի մեջ։ Ես միանում եմ արդիչի խոսքերին, ընտրեցինք ես կարատեի ոճը նրա համար, որ տարբերվում է մնացած կարատեների ոճերից իր կոնտակտ ուժով, ֆիզիկական ուժով։ Դրա համար ընտրեցինք ես ոճը, ու միջև հիմա պատահական ժամանակ է։ Այդ ներողություն ու խնդրում։ Արդեն մոտ 9 տարի, 2008 թվականից սկսած պարապում ենք ես ոճը։ Ասում են, էլ ինչ աշակերտ, որ ուսուցչին չգերազանցի, գերազանցում եք։ Արդեն տվյալներով կարելի ասել, այո։ Շատ լավ, եւ քանի որ մենք արդեն ձեզ հյուրընկալել ենք մեր տաղավարում եւ գիտենք թե ոնց եղավ սերը դեպի, այ գիտենք որ նոր ձեռբերումներ կան, նոր այցեր կան, նոր այսպես փորձություններ կան, որոնք անցել են ձեր գլխով, եւ եկեք իսկենք դրանից ոնց սկսեցինք եւ ինչ կար որներ ավելի հատկանշական։ Անցած տարի մասնակցեցի Սոչիում կայանալի Ռուսաստանի ուսումնամարզական սեմինարին, 4 երկիր էր մասնակցում այդ սեմինարին եւ բավականին բարձր գիտելիքներով անցկացրեցին Ռուսաստանի մարզիչները, 3 օր իրանք պարապասրեցին մեզ, բոլոր մարզիչներին ա վերաբերվում, մեկ էլ դրանից հետո Ճապոնիայի փող նախագահներից մեկը Կոյամա անցկացրեց իր տեղակալների հետ սեմինարը, նաև ստացանք ռուսական գիտելիք եւ ճապոնական գիտելիք, շատ մեծ սեմինար էր, շատ օրվա ընթացքում պահապում ենք 3 անգամ, 3 ժամանոց պահապումներ էր անցկացվում, եւ շատ շնորհակալ ենք Ռուսաստանի ֆեդերացիային, որ մեր խնդրանքը իրանց սեմինարին, որ մենք մասնակցում ենք, իրանք չեն մերժում։ Այ հետաքրքիր է, մարզաձևը ինչպես է ընկալվում մեր երկրում եւ մեր երկրից դուրս։ Դե մեր երկրում ոնց որ օլիմպիական մարզաձև չի, մի քիչ ուրիշ ձև են նայում, բայց օրինակ ասեմ Ռուսաստանում հավասար ուժի մեջ է, ոնց որ օլիմպիական մարզաձևերը ուներ կարատեն, օրինակ Վլադիմիր Պուտինին ես վերջերս տվեցին, շնորհեցին 8-րդ դան որպես աջակցող ֆեդերացիայի, դե պատկերացրեք արդեն այդ կարատե ոճը Ռուսաստանում ինչ մակարդակի վրա է։ Բայց նա կարողանում է իրոք 8-րդ տանին համապատասխանում է, թե դա պարզապես սիմվոլիկ է։ Չէ, ինքը ոչ թե մարզվում է, այլ շնորում է որպես պատվավոր իրանց անդամ դառնալու այդպես։ Հետաքրքիր է, Կյոկուշին կան մարզաձևը, կյանքում օգտագործում եք։
եղել ամեն։ Հա, մեկ էլ ինձ մի երկու բան կսովորեցնեք։ Համբերման 100 տմից հետո։ Այո։ Թաթուլ ջան։ Այո։ Սկսել եմ լորեցիներին ասում ջանը դյուղի, հա։ Այո։ Զգուշացնում եմ նախապես։ Իսկ Արմենին հարցս ուղղեմ, այ ավելի լավ է հիմա արդեն նաև իմացանք մինչ հաղորդումը, որ դուք նաև դասավանդում եք հենց Ստեփանավան քաղաքում, այ լավ է լինել աշակերտ եւ սովորել, թե նաև սովորածնել։ Դե մարդ ինչքան պարապում է կարատեի մեջ, ինչքան ինքը հաջողություններ է հասնում, ինքը միշտ սովորելու բան ունի, ու ոնց որ ասում են Ճապոնիայի հայրենիքում իր գոտին միշտ մնում է սպիտակ գույնի, ու միջև իր կյանքի վերջ ինքը հաստատ ինչ հաջողություններ է հասնի, չի կարա ամենաբարձունքին հասնի կարա։ Հիմա ձեր գոտին սպիտակ է։ Ոչ։ Իսկ առհասարակ ինչ գույնի է։ Կարաշտեմ ոսկե գծիկ։ Նաև ասեմ, որ այս տարի Արմենը Եփոպոյան տարոնը Ռուսաստանի դաշնությունում Սոչի քաղաքում պետք է նորից տեղի ունենա ուսումնամարզական հավաք, եւ այդ սեմինարին իրանք են մասնակցելու, առաջ անգամ իրանք մասնակցել մարզական սեմինարին, եւ այդ սեմինարի ժամանակ իրանք պետք է հանձնեն սև գոտի։ Շատ լավ։ Իդեպ խաղերի մասնակցում եք, մենք գիտենք։ Վերջին անգամ որտեղ եք եղել, ինչ հաղթանակներով, ինչպես եք եկել։ Վերջին անգամ մասնակցել ենք Ռուսաստանի բաց առաջնությանը, ոնց որ աշխարհի առաջնությունն էր։ Անունների տարբերություն էր, շատ հետաքրքիր էր կազմակերպած, եւ մասնակցում էր 4 երկիր՝ Գերմանիա, Բուլղարիա, Հայաստան, Ռուսաստան։ Ինչպես եք ուսումնասիրել այդ մարդկանց հետ։ Դագիստան։ Դե թարգմանիչներով միգեր ձերքով ոդքով Գյուկուշինկան ձևերով։ Անցած տարի որ մասնակցեցինք մենք, նախ անցած տարի որ մասնակցեցինք աշխարհի առաջնությանը, բավականին լարված էին երեխեքը, իսկ այս տարի աղին ոնց որ փորձարու լինեին, երեխեք այն որ կարացան առաջի փուլը հաղթեին, նաև Մովսեսյան Արտուրը հաղթել ճապոնացի մարզիկի առաջի փուլը, եւ երկրորդ փուլում ոնց որ լարվավ, ոնց որ սպասում էր մեդալին, ու տենց Օհանջանյան Լեռնիկն էլ առաջի փուլում հաղթեց, եւ էլով էր Արմեն ջան առաջի փուլում, եւ Տիգրան, եւ Դավոյան Տիգրան առաջի փուլում նա մասնակցեց, հաղթեց, ափսոս երկրորդ փուլում տենց ոնց որ լարվան, ու մեկ էլ Բարոյան Եղյան Ճապոնիայի, ով որ դարավ այդ քաշային կարգում, տարիկային քաշային կարգում չեմպիոն, ինքը իր հետ կարելի ասել հավասար մենամարտ անցկացրեց, փորձի պակաս էր իրան։ Այո։ Ավետյան Գորնեն լավ մասնակցեց, Ալեքսանդր Հակոբնեն լավ մասնակցեց, բոլորը կարելի ասել լավ մասնակցեց, ափսոս հույս ունենք որ մեդալ, արդեն ուզում էի դաժե զանգարել Հայաստան որ մեդալ կա։ Ոնց որ հուզմունք։ Ոչինչ, դուք նշեցիք փորձի պակասն է, որը քանի որ երկրորդն է այդպեսի, չէ՞, երկրորդ անգամ է։ Այո, երկրորդ անգամ, ինձ թվում է երրորդ անգամը աստվածինում է երրորդություն, երրորդ անգամը այսպես մեդալների տարապ կլինի Հայաստանի համար։ Մեր պատիվն է ինչպես նաև։ Իդեպ ուզում էի հարցնել, հատուկ սովորույթ կա սկզբից նախքան Գյոկուշինկան մարզաձևին անցնելը, ասենք մենամարտ ինչ որ մեկի հետ աղոթք կամ հատուկ ինչ որ խոսք, որ ձեզ այդ պահին կոտեպնդում է, ինչ որ իսկ բան կա։ Մենք բոլորս աստված ենք անջում, ամեն երկիր իրանց գիտե կրոնական ձևերով։ Մենք ես սկզբից մեջս աղոթում եմ, ամենակարևոր ամփորձանքը առաջնությունները երեխին վնաս չանելի, քանի որ բոլնի կոնտակտա իր խփում են ուժեղ։ Այո։ Հետաքրքիր ինչ որ բան կհիշեք Թաթուլին անդախանգար։ Մրցումներից, այդ մրցումներից։ Այո, ինչ որ հետաքրքիր, որ այդ պահին իրոք չեք կարողացել ծիծաղը զսպել կամ չգիտեմ, շատ հետաքրքիր տպավորություն են թողել։ Մենք շատ ուրախացանք, օրինակ, մեր հայ մարզիկի, որ մասնակցում էր Ռուսաստանի դրոշի տակ, 4 մենավարտ անցկացրեց, 4-ն էլ նակաունդով անցկացրեց։ Բոլոր ուրախ էինք։ Շատ ուրախ էինք։ Շատ լավ էր։ Մենք բոլորս Հայաստան են գորում։ Նաև գիտենք, որ ձեր շրջանակը ավելի շատ մեծացրել է, քանի որ անցած հաղորդման ժամանակ կար պլանավորում էիք, որպեսզի նաև ոչ միայն լինի Ստեփանավանում, քանի որ դուք հենց այնտեղից եք դաշել քաղաքից, նաև ուզում էիք ընդլայնել, այ ինչ կա ընդլայնումից, եւ արդյոք հաջողվեց այդ ամենը կյանքի գործել։ Անցած տարի Ստեփանավան բացեցինք, Արմենը արդեն սկսում մարզել, ինքը մավական աշակերտ, նա լավագույն աշակերտն է։ Եվ այս տարի ուզում ենք մարդ ամսվան արդեն արգի զանգեր կա, որ Վանաձորում անցկացվի, բացվի խմբակներ, երրորդ դպրոցում պետք է բաղաբուկներ անցկնա, հույս ունենք, որ ամեն ինչ լավ կլինի այստեղ։ Այո,
մենք էլ նաև ասենք, որ շատ քիչ է մնացել մարտ ամսվան, նաև ովքեր կցանկանան, ինձ թվում է արդեն կարող են նաև Fortuna Lorum Arzainum կա գովազդը, նրանք կարող են տեսնել և կապվել ձեզ հետ, որպեսզի նրանց երեխաները գան ձեզ մոտ։ Եվ հարցում ես թե ես եմ։ Զիջե։ Այո։ Եվ կա արդյոք մի հետաքրքիր կանոնակարգ, որ դուք սկսում եք առավոտները հենց դրանով, պետք է անպայման ունենա մարզաձևը, որ առավոտները պետք է մարզվելով սկսվի կամ թե դա բոլոր սպորտսմենների մոտ այդ կանոնակարգը կա։ Առավոտը զարթնում ենք, սկսում ենք մի քիչ նախավարժանք անել, դրանից հետո շորերը ակնում ենք ու սկսում ենք թեթև վազել։ Շատ կարևոր պայման, անպայման հակեք ձեր շորերը, նոր վազեք։ Ձեր հարցնել։ Բայց մինչև այդ առաջ։ Այո, մինչև այդ առաջ։ Հատուկ բարակապակցություն, խոսքեր, կոնկրետ կյոկուշին կան մարզաձևի հետ կապված կան արտահայտություններ։ Կյոկուշին է նշանակում ճշմարտության հոգի, բայց ոչ մարզաձևի ընթացքում, օրինակ հատուկ ինչ-որ բառ գրվելուց, օրինակ եթե յաու, չգիտեմ ինչ։ Բական գրվելը, մենամարտ դուրս գալը ոս են անում, ողջունում են իրար։ Դա մեր մտածած ոչ է, ոս այ այդ բարամասն, որ Ռուսաստան, օրինակ, մարդիկ այն, որ ուրախացան տատամու վրա, բեմի վրա, եւ իրանք ուրախազրկվեցին։ Ուրախանալ չի կարելի, ոնց որ կոոպերատիվնիկին դու տխրացնես։ Հա, նեղացնես կուրախացնով, տատամուց իջնում ես, ինչ ուզում ես արա, եւ կարամ ասա, որ նաեւ Ճապոնիան էլ էր մասնակցում այդ առաջնությանը, 50 կազմով էր եկե, սա մեդալները վեկալեցին, գնացին։ Քանակի վրա։ Հա, ոչ որակի, քանակի։ Շատ զոր են, շատ։ Եվ խոսենք առաջիկա պլանների մասին եւ այն ինչ մրցումների, որը սպասվում է 2016-ին, հա։ 16-ին մենք պետք է մասնակցենք Արմավիրի մարզի առաջնությանը, դեպի Հայաստանի առաջնությանը, նաեւ դե Արմենից պետք է Սոչի մասնակցենք սեմինարին եւ մայիս ամսվան պետք է մասնակցենք Ճապոնիայի բաժարաշրջանը։ Արդեն հրավերի ունենք, մոտ 2 ամիս առաջ հրավերը ստացել ենք Ճապոնիայի գլխավոր հոմբույից, գրասենյակից։ Ուրեմն մենք հասկանալ ենք Հայաստանում այդ հրավերը ստանում են 2 մարդ, մեկը Լոռու մարզնա, մեկը Երևանի ֆեդերացիանա։ Մերը առանձին եմ, ես առանձին եմ ներկայացնում Ճապոնիայի ֆեդերացիան, ոչ մեկի հետ կապ չունեմ։ Եվ անկախ։ Անկախ Հայաստան ֆեդերացիա։ Հայաստանը Արմեն, ինչպես ենք պատրաստվում Սոչի այս մրցումներին։ Արդեն կա նախնական այսպես կազմավորը, ովքեր են լինելու։ Պատրաստությունը վաղուց արդեն կա, երբ որ սենսեյ ասեց, որ արդեն պիտի պատրաստենք սև գոտու քնությունը հանձնելու, ասելու հաջորդ օրվանից սկսել ենք պատրաստել, կարելի ասել։ Քնության հետ մեկտեղ պատրաստում ենք տարվա վերջում Ճապոնիայում կարանալիք մեծահասակների առաջնությանը, դրան նույնպես պատրաստում ենք, ճիշտ է ժամանակը մի քիչ երկար է թվում 10 ամիս, բայց համել քիչ ժամանակ է մնում։ Դուք ավելի լավ գիտեք ժամանակի հետ զգացողությունը, թե ինչքան է դա տեսարկավոր։ Այս տարի Արմենը կարող է մասնակցի Ռուսաստանի բաժարաշրջանը մեծահասակների, և դրանից հետո Ճապոնիայի բաժարաշրջանը մեծահասակների, շատ դժվար առաջություններ է սպասվում իրան, ինքը ամեն օր պարապում է, ամեն օր, մենակ իրագի օրերը երևի չի հանգստանում։ Դուք տղաներ, մենք ցանկանում ենք, որ անպայման անպայման ոչ միայն մասնակցենք, չուղորթվենք միայն այն նշանաբանով, որ հայերը սիրում ենք ասենք, որ կարևորը մասնակցությունն է, այլ պարզապես ոչ միայն կարևորը լինի մասնակցությունը, այլ նաև կանք ձեռբերումներով։ Ինչը իհարկե ոգեշնչող հատկություն ունի, չէ՞, երբ որ հաղթում ես, մտածում ես, իսկապես ամեն ինչ ստացված է։ Ու համոզված եմ, որ հենց այդպես էլ կլինի, տղաներ, ձեզ մաղթենք հաջողություն առաջիկա բոլոր խաղերի մեջ, ուզում եմ, որ միշտ հաղթանակով ի դեպք, ուզում եմ, որ պարտադիր հնչի մեր հիմնը, դրանից մենք հպարտություն ենք ապրում անպայման։ Շնորհակալություն եւս մեկ անգամ ձեզ բարի ճանապարհ ու բարի ընթացք մեր հեռուստադիտողին մենք առաջարկում ենք իհարկե հետևել մեր եթերային ընթացքին։ Այժմ երաշտություն մեր եթերում։
Բարեկամներ, Բացենյակը սիրով շարունակում է իր եթերային ընթացքը, քանի որ այսօր խոսեցինք իհարկե գիրք նվիրելու մասին, թե ինչքան կարևոր ու հրաշալի գաղափար է իհարկե կրկին վերարտնացնել այդ զգացողությունը, որ կար տարիներ առաջ սովետական միության ժամանակ գիրքը այդ ժամանակ համարվում էր թերևս ամենաթանկ նվերներից մեկը։ Իդեպ հենց այդ տարիներին տատիկս պարտադիր իմ ծննդյան տարեդարձերին գիրք էր նվիրում, ու ես շատ սիրում էի այդ երևույթը, որովհետև գիտեի, որ իմ գրապահարանում եւս մեկ գիրք է ավելացել։ Հիմա կարող եք նույնը դուք անել, խոսենք նաեւ ամենահետաքրքիր գրքերից մեկի մասին, խոսքը Գինեսի ռեկորդների գրքի մասին է։ Իդեպ այն համարվում է ամենաընթերցված գիրքը, առաջին հրատարակությունը ունեցել է 198 էջ։ Հետո այն կրկին գրանցվել է որպես ամենազվարճալի, ամենահետաքրքիր եւ ամենահրաշք գրքերից մեկը, որովհետեւ դրա մեջ հետաքրքիր ինֆորմացիան շատ է, իհարկե բոլորս գիտենք։ Այն համարվում է իհարկե ամենաճանաչված գրքերից մեկը, նաեւ ամենաշատ ընթերցված գիրքը։ Իդեպ այն ունի հետեւյալ գլուխները. Կենդանական աշխարհ, բնություն, տիեզերք, գիտության աշխարհ, արվեստ, զվարճալիքներ, շինարական կառույցներ, մեխանիկայի աշխարհ, գործարար աշխարհ, մարդու աշխարհ, սպորտ, խաղեր ու մրցումներ, այլևայք։ Այդքանը իհարկե կազմում են գլուխները հենց գրքի, Գինեսի գրքի։ Այժմ ներկայացնենք ամենահետաքրքիր իհարկե տասնյակից մի քանիսը, տեսնենք դրանցից առաջինը իհարկե որն է, խնդրեմ Թաթուլ։ Եվ ամենահետաքրքիրներից ինձ թվում է սա մարդու հետ է կապված, որովհետև աշխարհի ամենափոքր մարդը ընդամենը 65.5 սանտիմետր է համարվում, եւ դա այն նրա անունն է կամ Գրետա Տապա Մագար, նրա քաշը կազմում է 5.5 կիլոգրամ, սակայն նա արդեն 18 տարեկան է։ Հետաքրքիր է, իդեպ մենք հայերս մտածում ենք, որ ամենամեծ խոշոր քիթ ունեցող ազգերից մեկը մենք ենք, բայց արի ու տես Գինեսի ռեկորդներում գրանցված անձը Մեխմեդ Օզուրեկին է, կապ չունի իհարկե հայերի հետ։ Այո, բայց ես թվում է հայկական գենը նույնպես նրա մոտ կա, իսկ Միկի Մաուսի մասին ես թվում է բոլորը գիտեն, հատկապես երեխաները եւ ծնողները իհարկե, ովքեր արդեն ունեն բալիկներ, որտեղ իրենց երեխաները սիրում են եւ նրանք առնչվում են այս կերպարի հետ, եւ նա պարունակում է 2760 տարբեր մեկնիկներ, հավաքածուն, այս հավաքածուն ստեղծել է Ջանետ Էստևիսի կողմից, նա մեկնիկներին սկսել է հավաքել 1960 թվականից եւ ասել է 2760 այսպես էքզեմպլյարի։ Իդեպ Լաուրա Խելյանդը մի օր որոշել է, որ ամենագեղեցիկ խճանկարը պիտի պատրաստի բուտերբրոդներից, այն եղել է Սկեսուր Մայրիկի դիմանկարը, բուտերբրոդներից այդպես պատրաստել է Սկեսուր Մայրիկին, պատկերացնում ես, չէ՞, ու նրան օգնել են իր 40 ընկերները։ Ինչքան է սիրել իր Սկեսուր Մայրիկին, որ այդքան գեղեցիկ նվեր է մատուցել երևի նրան, կամ էլ Սկեսուրը երևի չաղ է եղել, ուզեցել է պատկերել, որ քերիք է ուտես այդ բուտերբրոդները մի փոքր նիհարի։ Իդեպ ամենամեծ բրանը 17 սանտիմետր է, հենց հիմա դա հիշեցի, Գինեսի ռեկորդներում գրանցված։ Այո, պատկերացնում եք, չի չափը։ Մենք այդքան մեծ բրաններից ելու մնանք այդպիսի շարուփորձանքներից, գնանք առաջ, տեսնենք ինչ առաջարկում ռեժիսորը, որից հետո նորից կլինենք բացենակի տաղավում, որովհետև հետաքրքիր է տատիկի դերատոմսը։ Ես ճշտեցի, 6 կադրն է հիմա եթերում։ Օկեյ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիմա եկել այն հատվածը, ինչպես խոստացել ենք տատիկի դեղատոմսն է, և ողջունում ենք բոլոր տատիկներին, ովքեր հեռուստացույցից այդ կողմ նայում են մեզ, ասում ենք շնորհակալություն հետաքրքիր այս բաղադրատոմսերի, այո, մեզ ներկայացնելու համար, մենք էլ հրամցում ենք ձեզ, որպեսզի ձեր կյանքը ավելի թեթևացնենք, հուսանք կգա մի օր, որ մենք չենք ունենա տատիկի դեղատոմսը, որովհետև կլինեն բոլոր առողջ, բայց ցավոք սրտի ինչքան որ պահանջում է, մենք փորձում ենք այնպես անենք, որ հենց ժողովրդական միջոցներով կարողանանք այդ հիվանդության դեմ նառնել։ Եվ առաջինը ինձ թվում է հետաքրքիր։ Այո, սիրով ներկայացնեմ հիմա ես, իդեպ խոսքը կանաչ սոխի մասին է, սոխ սիրում ես, Թաթուլ։ Ես էլ։ Կանաչ սոխը, եթե սիրում եք օգտագործել, ապա ասեմ, որ այն կօգնի ձեզ անգինայից, դիսբակտերիոզից եւ գլխացավից ազատվելու համար։ Խմեք 1-ական թեյի գթալ կանաչ սոխի հյութը, օրը 3-ից 4 անգամ, իհարկե ճաշելուց 1 ժամ առաջ կամ 1 ժամ հետո, դա կօգնի ձեզ, որպեսզի ազատվեք հետևյալ հիվանդություններից։ Պաստորեն կանաչ սոխի այն տակի սպիտակ մասը նաև օգնում է գլխացավին, որովհետև եթե վերցնենք կանաչ սոխի այդ սպիտակ մասից եւ հյութ պատրաստենք եւ 1:1-ի հարաբերակցությամբ խառնենք մեղրի հետ եւ թրջոց դնենք մեր ծոծրակին, ապա գլխացավը կանցնի, իսկ եթե ավելի շատ է ցավում, ապա կարելի է 1-ական կաթիլ նաև կաթացնել կտանցքերում, որը միանգամից այսպես օգտակար կլինի։ Քանի որ այժմ շատ է այն շրջանը, երբ մրսածություն է լինում, գրիպ, հազ, գլխացավ, դրա հետ մեկտեղ թույլություն եւ այլն, ապա ասեմ, որ գրիպի մրսածության համար առաջնային բուժումներից մեկը հենց կանաչ սոխով կարելի անել։ Սիրով ասեմ, թե ինչպես
պետք պիտի մատուցվի, աղում ենք ուրեմն կարանսոխի ցողունը, թողնում ենք իհարկե որ թրմվի 1:1 հարաբերությամբ խնձորի քացախի մեջ, նստվածքը խառնում ենք մեղրի հետ 1:1 հարաբերությամբ կրկին եւ իհարկե ուտում ենք օրը 4 անգամից։ Շատ լավ, ովքեր որ սիրում են իստում են նրանց ախորժակը նույնիսկ գրգռվեց այդ ամենից, բայց եւս մեկ հիվանդություն, անեմիա, ինչպես կարելի է լուծել, շաբաթական 2-3 անգամ կերեք կանաչ սոխով համեմված 50-ից 100 գրամ տավարի լյարդ եւ կմեղմ եք այդ հիվանդությունը։ Ինստումը կսկսի անհետանալ։ Անեմիան գիտես, չէ՞, այն սպիտակ գնիկներն ավելի շատ են, քան կարմիրները։ Դա շատ արագ կվերականգնի մանավանդ լյարդի օգնությամբ։ Դա էլ մեր տատիկների կողմից, իսկ մենք սիրով ներկայացրեցինք ձեզ, եւս մեկ անգամ ասենք շնորհակալություն եւ մաղթենք քաջ առողջություն ձեզ։ Իսկ հիմա արգելե հեռուստադիտողներ, տեսնենք ինչ առաջարկում է ռեժիսորը, որից հետո կլինենք բացենակի տաղավար։ Բարեկամներ, ծրագիրը կամաց-կամաց մոտենում է իր ավարտին, սակայն մեկ հետաքրքիր իհարկե ինֆորմացիայի մասին, թե ինչպես է առաջացել դոլարի նշանը։ Շատերը գիտեն, օգտագործում են, տեսնում են, սակայն չգիտեն, թե ինչպես եղավ, որ հենց դոլարի նշանը գրում է այնպես, ինչպես մենք բոլորս գիտենք։ Հիմա հենց այդ մասին։ Այո, եւ շատ հին ժամանակներում, երբ որ դեռ նոր անգլո-ամերիկացիները այսպես գործարք էին անում կամ ինչ-որ բիզնես էին անում իսպանա-անգլացիների միջև, նրանք հիմնականում այդ փողի արժույթը պեսոն էր եւ նրանք առավելուր էին անում, այսպես կարելի ասել, հենց պեսոյով, որը տարբերանշվում էր պետարով, անգլերեն լատինական այսպես տարով պետարով, իսկ հետո թե ինչ եղավ հենց հիմա այն գործին։ Այո, սիրո ներկայացնեմ, քանի որ ամերիկացիները, ինչպես բոլորս գիտենք, շատ ավելի պրակտիկ ազգ են, չէ՞, նրանք չեն սիրում երկար արտահայտություններ օգտագործել, որովհետեւ դա խանգարում է կյանքի շատ արագ ռիթմին, պեսո բարի փոխարեն սկսեցին օգտագործել P եւ S տառերը, սակայն P եւ S, այո, դրանք իրար կողքի գրելու ընթացքում սկսեցին S տառը ավելի փոքր գրել, այսինքն քանի գնում P տառը մնում էր, S ավելի փոքրանում։ Հետո կյանքի շարժարիթների, այսպես ասած, ընթացքում, որպեսզի այդ երկու տառը միանգամից լինի մեկ եւ շատ արագ գրվի նշանը, սկսեցին պետարի գխիկ, այսպես կլորակը չանել եւ S-ը միայն գրել, այսպիսով ստացեց, որ երկու գծիկ մեջը S, այսինքն P եւ S, peso, դա հենց ինքը դոլարի նշանն է։ Այո, եւ քանի որ արդեն խոսեցինք դոլարի մասին, դոլար բառը արդեն այսպես կարելի ասել կյանքի կոչվեց ԱՄՆ-ում, եւ կարելի ասել դա փոխանիվեց դրամը, եւ բայց նրանք արժույթները նույնն էին մնացել, եւ մարդիկ չէին էլ պատկերացնում, թե դա ինչ է կատարում, որովհետեւ 1:1-ի հարաբերակցությամբ էր եւ տարբերություն չկար, եթե կար 1000 դոլար այսպես այդ նշանով, արդեն դա նույնն էր, թե 1000 նորից պեսո, որը հենց նույնն էր։ Այս դոլարի մասին ինչ է տակերքի։ Իսկ մեր մոտ փոխվեց, մոխվեց, նորից եկավ դրամը այսպես։ Ինչևից է հուսանք, որ քանի որ շատ վատ վիճակում է հիմա, ինձ թվում է բոլորն էլ հիմա կփաստեն, թե ռուբլու տարադրամն է արժե զրկվել, թե դոլարն է բարձացել, թե դրամը նույն կարգավիճակում է կամ կախված է չգիտեմ ինչից, հուսանք, որ տարադրամի արժույթները շատ չեն վայրևերումների մեջ ընկնի 2016-ին։ Եվ բոլոր նրանք, ովքեր հատկապես աշխատում են արտերկրներում եւ ցանկանում են շատ չափով օգնել իրենց ընտանիքներում այստեղ, թող որ լավ լինի եւ այո։ Իհարկե, միանշանակ այս վայրի վերումները անընդհատ կլինեն, սակայն թող որ այն չխանգարի կյանքի ռիթմին, լավ տրամադրությանը եւ իհարկե կյանքը յուրովի ապրելու բանաձևին, այնպես որ աշխատեք դրանք թողնել մի այլ կողմում, որպեսզի տրամադրության վրա չազդեն։ Բայց ինչպես կասեն, այսպես իրեն հարգող տաքսու այսպես դասական վարորդները, եթե փող լինի, ամեն ինչ էլ կլինի, եւ թող որ իրոք չտատանվի եւ այդ վայրերումները չարժան, այսպես չդառնան մեր կյանքի ուղեկիցը, որպեսզի մենք էլ վատ ազգանք մեզ, հա՞։ Համաձայն եմ, թող որ այդպես լինի։ Համոզ։ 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 Իսկ մենք հարգելի հեռուստատեսողներ, այսքանով ավարտում ենք մեր այսօր հաղորդումը, մաղթում ենք ձեզ բարձր տրամադրություն, հաճելի օր, կիսատ ամիս է, սա շուտ կպրծնի, եւ լավ մնացեք եւ ուրախ շփվացեք։ Շնորհակալություն, որ հետեւում եք մեր եթերային ընթացքում, սիրում ենք ձեզ շատ, հաջողություն։